Շարունակում ենք ուրիշ նորությունները, իհարկե չենք մոռանում ողջունել մեզ նոր միացած ռադիոլսողներին։ Դուք ճիշտ ժամանակին եք միացել մեզ, եթե սիրում եք կինո։ Մեր հյուրն է Սուրեն Սաֆարյանը, ռեժիսոր։ Այո, շարունակելու ենք հաղորդում արդեն հյուրի հետ, առիթ ունենք զրուցելու սիրո երեք եղանակ ֆիլմի մասին և ոչ միայն։ Կարծում եմ հեղինակը ավելի լավ կներկայացնի, քան որևիցե մեկը, կամ ով նույնիսկ ես նույնիսկ չեմ էլ պատկերացնում ավելի լավ, հա, նկարագրող այս ֆիլմի, քան ռեժիսորը, ով մեծ ջանք է գործադրել այս ֆիլմի ստեղծման համար։ Ուրախ ենք ողջունել ձեզ, Սուրեն, շատ շնորհակալություն ունեցիք մեր հրավերը։ Ֆիլմը իսկապես հետաքրքիր է տարբեր տարիքային խմբերին, նախ եւ առաջ սյուժետային զարգացումներով։ Ինչպես հասկանում ենք, խոսքը գնում է երեք տարբեր իրար հետ կապ չունեցող պատմությունների մասին, հա, ֆիլմում։ Այո, պատմությունները երեք նովելներ են, իրար հետ կապ չունեցող, նրանց կապում է սերը պատմությունները, եւ հերոսներն են տարբեր, եւ տեղանքները, անգամ երկիրն է տարբեր, որտեղ գործողությունները տեղի են ունենում։ Գիտեք, նման ռեժիսորական հնարքներ շատ են արվում, նորություն չէ, այո, հիշում եմ կինոյում եւ արվեստում երևի թե ոչ մի բան նորություն չէ, բայց մեկը մյուսի հետ կապված նույնիսկ չէ, կարծես բացարձակ իր հետ կապ չունեցող երեք պատմությունները ֆիլմի վերջում հանգուցալուծվում են եւ կարծես սա ընդհանուր հայտարարի է գալիս։ Այո, լինում է նաեւ այդպես, բայց տարբեր լինում է այդպես ալմանախ ասված է, ինքը կարան լինեն պատմություն, որոնք ընդհանրապես կապ չունեն, այսինքն ամեն մեկը իր դրամատուրգիական կառույցով սկիզբ, զարգացում, կուլմինացիա, ավարտ։ Լինում է, որ օրինակ դասավորվածությունը լինում է, մեկը սկսվեց, ավարտվեց, հետո մյուսը սկսվեց, ավարտվեց, բայց մեզ մոտ մոնտաժը այնպես արվեց եւ ընդհանրապես գաղափարը այնպես է մտածված, որ իրանք զուգահեռ են, մեկը սկսվում է, մյուսը սկսվում է, մյուսը սկսվում է, հետո զարգացում, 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 եւ երեք կուլմինացիա, երեք ֆինալ, որոնք մի երկով, ֆինալային երկով կապվում են միմյանց հետ։ Այնուամենայնիվ ասացիք, որ ոչ մի բան նորություն չէ կինոաշխարհում եւ առհասարակ արվեստում, միթե չեք փորձել ինչ որ բան նորովի անել, կամ ասում են վատն է զինվոր, ով չի ուզում գեներալ դառնալ, չէ, այսինքն ցանկացած ռեժիսորի գաղտնի երազանքն է, չէ, ստեղծել ինչ որ մի բան, որի անունը կկրի կամ նոր կլինի։ Ես խոսում ավելի շատ գլոբալ, այսինքն տեսակի մասին կամ տեսակներ, իհարկե զարգացում եւ նոր բաներ հայտնվում են, նոր տեսակներ, նոր նոր մատուցումներ, որպես նորություն։ Տեսեք, որպես այնպես, որ դու մի հայտնագործություն ես արել, հին հույներից ես կողմ համարյաց չի արվել, բայց մատուցման ձևը, մատուցման տեսակը, նկարահանման ոճը, իր յուրահատկությունը ունի, իր ձեռագիրը։ Բոլորս գրում ենք նույն տառերով, բայց ամեն մեկս մեր ձեռագիրը ունենք, այս էր ասվածը, որ այսպես։ Հա, մենք Սուրենի հետ Թադևոսյան, որը իմ ընկերն է, որը բեմադրող օպերատորն է եւ պրոդյուսերը, համապրոդյուսեր ենք մենք միասին, մենք միասին մտածեցինք օրինակ նկարահանման ոճը, օպերատորական եւ ռեժիսորական լուծումը, այնպեսի յուրահատուկ փորձենք յուրահատուկ ձեռագիր անել, որտեղ երկար կադրերով են, որտեղ մոնտաժը ներողություն, մոնտաժը տեղի ունենում հենց նկարահանման հրապարակում, այսպես ասենք, այսինքն կադրի մեջ, խոշոր պլան, ընդհանուր պլան, այդ ամեն ինչը տեղի ունենում նույն կադրի մեջ, միզանսցենով, օպերատորական աշխատանքով։ Իհարկե հետո մեզ միացավ եւ համալրեց մեր թիմը մոնտաժող և post-production-ի մասնագետ Սուրեն Սարգսյանը, դոկը, որին մեծ շնորհակալություն գունաշտկում, մոնտաժ, հայտնի մարդ է, հայտնի մարդ է դոկը, հա, որին շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում, և քանի որ post-production-ից խոսեցինք, եղել են առիթներ, որ խոսեմ, ենթադրենք նկարահանող խմբի մասին, դերասանների մասին, բայց post-production-ից առաջին անգամ եմ կոնկրետ խոսում, որ մեզ միացավ նաև հնչյունային ռեժիսոր Հարություն Մանգասարյան, որին նորից մեծ շնորհակալություն, որտեղ առելի գործ արվեց եւ ստեղծվեց հնչյունային կյանքը ֆիլմի, որ մի պատմության մեջ միայն հնչյուններով է, այսինքն փոքրիկ նովելը, որը թինեյջերական տարիքի մասնակիցների մասնակցության մասին է, այսպես ասենք, իրենց մոտ
պատմությունը, դրամատուրգիան, սցենարը, ամեն ինչ տեղի է ունենում ձայների միջոցով, հնչյունների, ջրոցների, դխկոցների, վախի, այս միջոցով, որի այդ աշխարը պետք է ստեղծել, և Մանգասարյան հարությունը շատ լուրջ աշխատանք արեց, որ այսինքն ձայնային մասով և տեսողական մասով Դոկը, Սուրենը մի հրաշալի մի խոսքով պրոցես ենք ունեցել, որի համար շատ շնորհակալ եմ։ Սուրեն, պարզուն է քարս ուղեմ, բայց բավականին բարդ յուրաքանչյուր հեղինակի համար, հա, ինչն է ձեզ համար լավ կինոն, հա, օրինակ, որ կինոն եք համարում ստացված, որպես ռեժիսոր։ Գուցե պետք է բաժանել երկու մասի, որպես ռեժիսոր և որպես հանդիսատես։ Որպես հանդիսատես դու երբեմն հուզվում ես մի ֆիլմից, որպես ռեժիսոր դու հասկանում ես, որ մեծ արժեք չի կրում իր մեջ, այսինքն հուզողականությունը իր մեջ սենց քեզ բռնում է, քո բաց լարերին է կպնում։ Իսկ որպես ռեժիսոր, իհարկե ես սիրում եմ ռեժիսորական ֆիլմերը, բոլորը իրանց, ոնց որ ասա, դերասանները սիրում են լավ դերասանական, իհարկե դերասանական խաղնել շատ կարևոր է, բայց ես ֆիլմեր եմ սիրում, որտեղ զարմանում եմ, ես զարմանում եմ ամեն նկարչական հրաշալի գործից, ցանկացած գործից, ես երբ զարմանում եմ, այդ ինձ դուր է գալիս այս ֆիլմը, բայց ռեժիսորական լուծումների անսպասելիությունը ինձ համար արդեն տանում է էֆորիա։ Այսինքն կանխատեսելի սյուժե չեք սիրում։ Կանխատեսելի, գուցե եւ կանխատեսելի, հարցը ավելի քիչ սյուժեի մեջ է, քան իր մատուցման եւ տեսակի, որովհետեւ օրինակ Համլետի պատմությունը բոլորս գիտենք, բայց ով ոնց է պատմում այդ պատմությունը, ոնց է խաղում, ոնց է նկարչությունը կամ յուրահատուկ լուծումները, մենք գնում ենք դա նայելու ավելի շատ։ Իսկ եթե նոր ստեղծված օրիգինալ սցենար է կամ ասենք պիես, այդ դեպքում արդեն մենք գնում ենք երկու ֆակտոր ունենք, ծանոթանալ պատմությանը և տեսնել լուծումները, այս դեպքում կարա ազդեցությունը ավելի մեծ լինի, ավելի փոքր կախված սցենարի արժեքից։ Սուրեն, դուք ֆիլմում հանդիսացել եք որպես ռեժիսոր, որպես սցենարի հեղինակ, պրոդյուսեր, դերասան, նաև երգեր եք կատարում, ուզում եմ հարցնել, դա բյուջեի սղության պատճառով է, թե ձեզնից լավ ոչ մեկ դա չեր անում։ Չէ, իհարկե դրա մասին խոսել եմ, բացարձակ բյուջեի սղության պատճառով չի և բացարձակ ոչ ոք ինձնից ավելի լավ չեր անի պատճառով չի, որովհետև այդպես ստացվեց հանգամանքները, երբ որ դու արտադրության մեջ ես, երբ որ դու ունես խնդիր կոնկրետ, արդեն պլանավորումը գնում է և ինչ որ հարցեր են առաջանում, որի մասին չէի ուզի բարձրաձայնել, որը ֆինանսական հարցերը չէր բացարձակ, բարդություններ կար, նաև լեզվի, որտեղ տղան պետք է լինի հայ տղա, կոնդեցի տղայա ինքը, հերոսներից մեկը, որին ես եմ մարմնավորում։ Ես էլ կոնդում եմ ծանր։ Շատ լավ։ Հա, ինքը այսպեսի տղայա, պետք է խոսել ռուսերեն, որտեղ ռուս աղջիկը հետ հանդիպում է Երևանում, կոնդում եւ այլն, այսպես, եւ լեզվական իշխոր տես խնդիրներ եղավ, որ խոչընդոտներ առաջացրեց, բայց անսպասելի, այսպես ասենք, ելքերի դեպքում պետք է չպակել պատմությունը, պետք է չպակել արտադրությունը և պետք է ելք գտնել, այդ ելքերից մեկը այդպես որոշվեց կոնկրետ դերասանական մասով։ Ես մի փողերից խոսեցինք ֆինանսական մասով, Սուրեն, չեք համարում, որ հայկական շուկան, Հայաստանի շուկան, հա, կինոսիրողների, ընդհանրապես կինո ասպարեզը, հնարավորություններ չի տալիս նկարանել շատ ազդեցիկ կինո, որովհետև դե բնական է, տեղական պրակատում հավաքված գումարը բավական չի լինելու, որպեսզի դուք հրավիրեք այն դերասաններին, որոնք որ ըստ ձեզ ավելի լավ կկարողանային, հա, մարմնավորել ձեր գլխի մեջ տեսած կերպարներին, հնարավորություն չեք ունենա, օրինակ, չգիտեմ, դեկորացիաների, location-ների նկարանման, թանկարժեք եւ նման մտքերը ի սկզբանե ձեզ չեն վհատեցնում, մի տեսակ թևաթափ անում կամ այստեղ իհարկե ապամոտիվացնում, այսպես ասեմ։ Չէ, կոնկրետ ինձ չէ, ճիշտ ասած, որովհետև ես ավելի հակված եմ խնդիրը լուծել տարբեր ձևերով, այսինքն ես սիրում եմ, երբ կա խոչընդոտ և դա պետք է լուծում ստանա, և դու
ուղղակի միացնում ես այն աստիճանի, որ դու կարողանաս դրա ամենալավ կամ յուրահատուկ քո հնարավորության սահմաններում յուրահատուկ լուծումը տալ, չի ապա մոտիվացնում ինձ, ինչի համար, որովհետև մենք դասախոսներից մեկը մեր ասում էր, որ օրինակ իմ կուրսեցիներից մեկը ասում էր, որ դե օրինակ եթե ես գիտեմ, որ փող չունեմ, ես դեկորը սարքեմ, ես ինչի համար տենց դեկոր մտածեմ, ինքը ասում էր, եթե դու տենց մտածես, դու ոչ մի բան չես ընտես, դու մենակ մի դատարկ մի աթորով ներկայացումներ կանես, թե պետ դա էլ առանձին դատարկ տարածությունը Պիտերբրոգի առանձին պատմությունն է, բայց ասում էր, դու մտածի ինչ ես ուզում առաջինը, միջոցների մասին մի մտածի, հետո դու կմտա, որովհետև ուրիշ բան ա դու քո իդեան, ուրիշ բան ա իրագործողը, իրականում դրանք տարբեր մարդիկ պետք է լինեն, դու ուզի եթե հնարավոր լինի նույնը սցենային ա վերաբերվում, եթե դու մտածես, որ այ ռուսախ չի, դե Ռուսաստանից պետք է ոնց բերեմ այդ տրանսպորտը եւ այլ եւ այլ, ասենք փոքր բյուջե ունեցող ֆիլմերում, դու սցենարը դիրես հայերի մասին, չէ, բայց ուրիշ, դու սցենարիստ ես, դու գործում ես, ոնց կբերեն, թե կուզ էդել ես դու անելու հետո, բայց դու անելու ես արդեն որպես պրոդյուսեր, դու գրի են սցենարը, որ քեզ ա դուր գնա, պետք ա, դա ես դու մտածել, հետո թե ոնց կիրագործես, այդ առանձին փուլ ա, առանձին մարդկային գործոններ ա, և ստացվում ա, երբ որ դու խնդիր ունես, մի քիչ աչ, մի քիչ ձախ, բայց իրագործվում ա։ Ի դեպ, նշեցիք ռուս դերասանուհի, նախագիծը ընդհանուր առմամբ հայ-ռուսական է, այսինքն հանդիսատեսը նաև Ռուսաստանում կլինի, այդ մասին թե արդյոք սպասում է պրեմիերան Ռուսաստանում։ Մենք փորձելու ենք աշխատել այդ ուղղությամբ, բայց պետք է հասկանալ, որ ռուսական շուկա մտնելը իր մեջ մեծ բարդություններ է կրում, բարդություններ նաև այն իմաստով, որ այնտեղ կա գոս կինո, որտեղ դու պետք է թույլտվություններ ունենաս, լիցենզիաներ ունենաս եւ այլ եւ այլ։ Բայց դատարկ է պրակտիկա, այսօր շատ-շատ խոշոր կինոընկերություններ ուղղակի նյութ չեն տրամադրում։ Համաձայն եմ, նո, իրանց ռուսական արտադրությունը եւ պոստսովետական արտադրությունը մասամբ փակում է։ Կա, այսպես ասենք, արտասահմանյան ֆիլմերը քիչ են ցուցադրվում այնտեղ, բայց դա նշանակություն չունի, միևնույն է, դու գոս կինոյին պետք է հայտ ներկայացնել, թույլտվություն ստանալ, պրակատ։ Բայց այդ ճանապարհին եք, կա այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են։ Միայն մտածել ենք հայկական ցուցադրությունների մասին, որը կունենա երկու փուլ, հիմա դեռ ցուցադրվում է ֆիլմը, բայց ցուցադրություններից ավարտից հետո մենք ունենանք, մենք կանցնենք մեր մտածած, ոնց որ պրոդյուսերական մտածած երկրորդ փուլին, որը էքսկլյուզիվ ցուցադրությունների մասին է, ավելի գողտրիկ պայմաններում, ավելի փոքրականակ մարդկանց համար եւ ավելի բաց շփումների եւ ջերմ միջավայրում ցուցադրություններ անել, մտերմիկ, այո, հա, եւ շփումներում, եւ այնտեղ կլինեն արդեն անակնկալ հավելումներ։ Սուրեն, այսինքն ռեժիսորական տարբերակել ունեք, ավելի երկար, ճիշտ եմ հասկանում, որ էքսկլյուզիվ ցուցադրելու։ Չէ, նույն տարբերակն ենք ցուցադրելու, բայց թիրախային խումբ, ովքեր գնում են կինոթատրոններում ֆիլմ դիտելու եւ գնում են ժամանցի վայրում ֆիլմ դիտելու, թիրախային խումբը տարբեր է եւ իրանց տարբեր ձևերով ենք մենք տեղեկացնում ֆիլմի մասին, դրա համար որոշեցինք երկրորդ փուլ այդպիսի էքսկլյուզիվ ցուցադրություններով անել։ Ճիշտ եմ հիշում, որ Կինոպոիսկում կա ֆիլմը դեռ ձևավորված այդ բաները չունենք, որտեղ մեր ճիշտ ասած այսպես է ստացվել, հայկական կինոարտադրության մեջ ամառային ամիսները ամենալարված ամիսներն են, եւ ես եւ Սուրենը Թադևոսյան մենք գտնվում ենք մեծ արտադրությունների մասնիկ են կազմում, եւ ամառային շրջանում մենք ծայրահեղ զբաղված ենք, եւ մեր ուժերը հերիքեցին ամբողջությամբ, մեր ժամանակը հերիքեց միայն նվիրվել հայկական ցուցադրություն, կինոթատրոններում ցուցադրությունների,
որից հետո արդեն փուլ արփուլ պետք է գնան գարաժ։ Սուրեն, մի հարց, հա, դե ժամանակակից խնդիրները պահանջում են ժամանակակից լուծումներ։ Դիմել եք օրինակ արհեստական բանականության տեխնոլոգիաներին սցենարի համար։ Չէ, չէ, երբևէ նման խաղեր կամ փորձեր արել եք, որ չէ, սցենարի հետ կապված բացարձակ չէ, որտեվ երբ ես ասում եմ նորմալ սցենարներ են գրում, կարծես թե այդպեսի բան կա, չէ, նախ երբ ես գրում եմ սցենարները AI ասված դեռ սցենար չեր գրում, մի փոքր վաղ շրջանում եմ գրել, իմ Ռուսաստանում ուսանելու շրջանում եմ գրել սցենարները, եւ սցենարային իմաստով չեմ կարծում, որովհետեւ չեմ, դա զուտ արտադրանք կլինի, պրոդյուսեր արտադրող, որը որ այսպես ասենք, միայն շահ ենք հետապնդում ոչ վատ իմաստով, իհարկե պրոդյուսերը պետք է տեսնի իր շահի տարբեր դրսևորումները, այդ դեպքում գուցե եւ իմաստ ունի, բայց եթե դու ստեղծագործող մարդ ես, ունես պատմելու բան քո կյանքից, քո ծանոթների, այսինքն դու ունես պատմելու բան, դու կարիք չունես օգտվել AI-ից, ուրիշ բան, որ տեխնոլոգիաների դեպքում ինչ որ ցայնային շտկումների համար եւ այլն, եւ այլն, դու կարող ես օգտվել, բայց սցենարը այդպես ոնց որ ասենք սուրագատնի, արհեստական բան է դրա մեջ, հա։ Հա, ես տեսնում եմ, որ դա ուրիշի բալիկին դու մեծացնես, պահես, մի տեսակ չեմ տեսնում դրա իմաստը։ Չէ, գիտեք, սուրեն, մի կողմից իհարկե որպես ստեղծագործ մարդ ինձ ուրախացնում է ձեր այդ անհատական մոտեցում, այնուամենայնիվ դասական ռեժիսորական սկոլան, այսպես ասած, հա, դրա ներկայացիչ լինելը։ Բայց մյուս կողմից ինչ որ մեկ ստեղծագործական խրախճանքի համար հաշիվը պետք է փակի, չէ՞, համաձայնվեք, իսկ պրոդյուսերները կարևոր գործ են անում, նրանք փորձում են մոնետիզացնել ձեր աշխատանքը։ Իհարկե։ Եվ արդյոք որոշ շտկումները կամ ավելի ժողովրդական դարձնելու համար ֆիլմը քայլերը մեր ժամանակներում, հա, նրանք գուցե ռեժիսորի ռեժիսորին լավագույն լույսի ներքո չեն ներկայացնում, այսպես ասեմ, կա այդպիսի բան, գուցե շահեկան կլինի, դեմ չեմ, եթե օրինակ մի պրոդյուսեր ինձ առաջարկի, ասի, որ արի սցենար գրենք, բայց դիմենք AI-ին, թող ինքը շտկումներ անի, որտեղ ինքը AI-ը ամբողջ աշխարհի նյութերի, այսպես ասենք, պայմանական, ասենք, գլխի մեջ կա, եւ վստահաբար ավելի գուցե եւ կոմերցիոն առումով շահեկան կլինի, ընդհանրապես ցանկացած պլագիատ, որտեղ ինչ է տեղի ունենում, AI-ը վերցնում է աշխարհում տեղի ունեցած սցենարի դրամատուրգիայի բոլոր դրսևորումներից, ձևավորում է մի նյութ, ենթադրենք, հա, որը որ իր տեսակով պլագիատի ինչ որ ձև է, դրսևորում է, բայց ցանկացած պլագիատ ինքը հաղթելու է ավելի Հայաստանում, գոնե այսպես ասենք, որովհետև երբ դու վերցնում ես համաշխարհային արդեն ստուգված, փորձված մի պատմություն, ու դու պլագիատ ես անում իրանից, պարզ է, որ դա արդեն դարը ապացուցել է, որ ինքը հաղթող պրոյեկտ է, ու դու վերցնում ես Հայաստանում, վերարտադրում ես, իսկ մի մարդ, որը նստած տունը սցենար է գրում, ենթադրենք օրիգինալ սցենար, իր արժեքը ավելի մեծ է, որտեղ ինքը ստեղծում է, աշխարհում ստեղծում է կերպարներ, ստեղծում է փոխհարաբերություններ, պատմություններ, խարակտերներ, բնավորություններ, իսկ դու վերցնում ես արդեն այն, ինչ որ կա, դա նաև երկարվեստին ա վերաբերում, դա նաև կինոարվեստին, սցենարային արվեստին ա վերաբերում, որ դու անում ես այն, ինչ որ շատ մեծ հաջողություն ունեցել, դու հաղթելու ես այն մարդուն, որ օրիգինալ սցենար, օրիգինալ պատմություն է։ Սուրեն, իսկ ունեք այդպիսի պրակտիկա, օրինակ պրեմիերաների կամ ցուցադրությունների ժամանակ կինոթատրոնում, որպես հանդիսատես գնալ եւ նայել ինչ են զգում, հա, ներկա գտնվող հանդիսատեսները։ Ես ուներ առաջից նայել եւ ինչպես ասում են, ես մեր, այսպես ասենք, համարվող առաջին ցուցադրությունը երեկոյան, որը որ սինեմաստարում էր, մենք, ես գնացի իհարկե,
Եվ ինձ համար շատ հետաքրքիր էր ռեակցիաները, որովհետև դու ֆիլմը կարող ես նայել 200 անգամ մոնտաժի պրոցեսում, չգիտեմ, 1000 ու 1000 մի ինչ որ ստուգում ես, ծիտրերն ես ստուգում եւ այլ, միլիոն անգամ նայում ես, բայց երբ որ դու հանդիսատեսի հետ ես նայում, դու հասկանում ես ինքը ոնց է անցալու, հա, դու առաջին անգամ ես դիտում եւ հանդիսատեսի զգացողությունը, իրանց ռեակցիաները, այդ տարբեր մաներ ու մեծ շատ կարևոր է, դու շունչն ես զգում, մեր ֆիլմը կոմեդիա չէ, որ անդադ ծիծաղեն, բայց այդ շունչը դու զգում ես, այդ այդ շշուտները, ինչ ես ման, դու հասկանում ես թե որտեղ ինչ ռեակցիաներ են տալիս։ Հարցից խոսեցինք արհեստական բանականության եւ շատ պարզունակ մի հարց, արդյոք վերահսկելի է, դուք ասացիք էքսկլյուզիվ ցուցադրություններ եք նախատեսում, արդյոք վերահսկելի է, որ ֆիլմը ժամանակից շուտ համացանցում չհայտնվի եւ դրանից դուժեն նման ցուցադրությունները փակ։ Այդ հարցը Հայաստանում շատ վտանգավոր հարց է, որովհետեւ այս ոչ թե հարց է, այլ հենց այդ խնդիրը կա։ Դուք հետևում եք, այդ խնդիրը չհայտնվեց։ Եթե գիտեք, որ հնարավոր է, այսպես ասեմ, եթե ուզեն ֆիլմը հայտնվի տարբեր միջոցներով եւ տարբեր կախված իրենց, այսպես ասենք, ծանրակշռությունից, ֆիլմը այսպես թե այնպես կամ պրակատի պոտենցիալից, հա, կամ պրակատի պոտենցիալից, կամ որտեղ է ինքը գնում ցուցադրությունները, ինչքանով է վերահսկվում այդ դահլիճում նկարահանումներ չանելու ֆունկցիան։ Օրինակ Ռուսաստանում եւ ֆիլմ կամ ներկայացումներ, երբ որ նկարում են, թեպետ սկզբից հայտարարում են, որ չի կարելի, մարդ կա վերևում կանգնած, այդ ռուբկա ասվածում, որը լազերով, հենց դու հանում ես հեռախոսին, ինքը լազերով քո հեռախոսին բանա կետի կա դնում ու բոլորը տեսնում են, որ դու ինչ-որ լազեր ֆրֆրում ես կողմերը ու գալիս է քո վրա, հետո դու ստիպված թաքցնում ես, տենց մարդիկ այստեղ կան նման նախադեպեր եղել են, հա, բայց այստեղ այդ վերահսկողությունը այդ աստիճանի չի, այսինքն ոչ միայն այստեղ, ես ավելին ասեմ, Օսկարակի իր ֆիլմը, Օսկարին առաջադրված հավակնորդ ֆիլմերը հայտնվում են համացանցում, կինոթատրոնից նկարահանած ձերքով, վատ ձայնով, բայց հայտնվում է պատկերը, հա, ամբողջ աշխարհում այդ խնդիրը կա, այսինքն դու արտադրում ես, դու արտադրության վրա միլիոններ ես ծախսում, եթե հետո ինքը կարող է հայտնվել համացանցում եւ ազատ ցուցադրություն։ Սուրեն, որքան ժամանակ եք տալիս այս ֆիլմին կյանք, որպես, այսինքն ձեր կարծիքով քանի տարի, միգուցե ամիս, միգուցե տարիներ, հա։ Այդպես չեմ կարող ասել, որովհետեւ հայկական ցուցադրությունները կինոթատրոններում մենք գիտենք, որ կան շատ չեն եւ հանդիսատեսնել շատ չի։ Ֆիլմը պահել ցուցադրությունների շրջանում մեծ կինոթատրոններում, սա պրոբլեմներից մեկն է։ Բայց կան չէ դեպքեր, որ 1 տարի նույնիսկ կարող։ 1 տարի կա, օրինակ մեր նկարահանած Շարմ ընկերության հետ մենք համագործակցում ենք, նկարանել ենք, ընդհանրենք Ռոզալի ֆիլմը, որը մինչև հիմա գնում է եւ դա շատ ուրախալի է։ Այդտեղ ուրիշ գործիքներ են, ուրիշ հնարավորություններ եւ մասշտաբների մասին ենք մենք խոսում եւ ժանրի մասին։ Բայց գնում է արդեն ոչ թե լիարժեք բոլոր մեծ դահլիճներում, ոնց որ ինքը սկսեց շատ մեծ թափով, մեկը հայկական հանդիսատեսը չի հերիքել, որ դու տարիներով պահես, եւ դրան զուգահեռ մի ուրախալի շատ լուր կա, որը որ փաստում է նրա մասին, որ աշունը մեզ մոտ կինո շատ աշուն է լինելու, պրեմիերաները լեփլեցուն են լինելու, ես հիմա իմ գոլեգաներին, որոնք մտնելու են ցուցադրության փուլ, այսպես ուզում եմ տենց իրանց մասին պատմեմ, նայեմ, բայց դա չի խանգարում, մեկը մյուսի չի խանգարելու, հա, որովհետեւ երբ որ խանգարելու շատ մեծ է, դրա համար կինոթատրոնները իրանց համար առաջադրել են որոշակի կանոններ, պրեմիերաներ անել էս հեռավորությամբ, այսքան օր հետո ինտերվալներով, հա, եւ այլն, շատ լավ համակարգված է արդեն, կարծես թե կինոթատրոնների աշխատանքը, այս շատ ուրախացնում է եւ իրենց փոխհարաբերությունը ձևավորված է որոշակի, եւ կինո շատ աշուն ենք ունենալու վստահաբար,
անակնկալները շատ են լինելու։ Այդ դեպքի համար հենց արդեն դահլիճները եւ հանդիսատեսը չի հերիքվել։ Չեմ ասում, որ արտասահմանյան մենք ունենք ցուցադրություններ, պայմանագրեր ունեն մեր կինոթատրոնները արտասահմանյան մեծ կամպանիաների հետ, այդ առումով խնդիրը կա։ Ընդհանրապես հայկական կինոդիտողի քանակի խնդիրը կա, որտեղ մի տեսակ սովոր ենք, չէ՞, որ նոր տարուն կցույց տան այդ կինոն, մենք էլ չենք ուզում գնալ գումար ծախս։ Դե լավ, մի քիչ ալի սպասենք, հեսա մի տեղ կկանեցնեմ, չէ՞, կամ ինտերնետում կնայ։ Հա, դե կայ։ Սուրեն, սպիսի մի հարց, այ դուք որպես ռեժիսոր, երբ նախագծում եք նոր ֆիլմ, ֆիլմի սցենար, ինչից է, ինչով է պայմանավորվում մեկնարկային փուլում ֆիլմը կլինի միայն օրինակ հայկական հայ հանդիսատեսի համար, թե դուրս կգա միջինը օրինակ ռուսական շուկա, թե միգուցե կդառնա արդեն Օսկարի հավակնոր։ Հիմքը հենց միայն գաղափարն է, թե ֆինանսն է, թե երկուսը մեկտեղ։ Չէ, իրատեսությունը։ Որ երբ դու հասկանում ես, որ Հայաստանում այնպես չի, որ լավ ֆիլմեր չեն նկարվել, վստահաբար շատ նկարվել են, եւ դու հասկանում ես, որ դու երբ կառուցվածքը երբ հասկանում ես Օսկարին հասնելու կամ Կանի փառատոնի այնտեղի փուլերը, որ պետք է ունենալ, նախ առաջ հիասթափեցնող է, թե խթանող։ Չէ, հիասթափեցնող չի, մենք պատմություն ենք պատմում ենք մեր հանդիսատեսի համար առաջին հերթին։ Ինձ համար ամենակարևոր հանդիսատեսը հայ հանդիսատեսն է, որտեղ իմ ներկայացումներն եմ արել հայ հանդիսատեսի համար։ Իմ ֆիլմը, որը փոքրիկ ֆիլմերից է բաղկացած, հայ հանդիս առաջին հերթին հայ հանդիսատեսի համար։ Ռուսալեզու է ֆիլմը այս, եւ ցանկություն եւ հնարավորություն ունենք ռուս հանդիսատես ներգրավելու, բայց բարդությունները մտնելու ռուսական շուկա, մենք պետք է իրատես լինենք։ Իրատես լինենք, այն իմաստ ոչ թե անհավանական է, այլ չեմ ասում Օսկարին հասնելու այդ ճանապարհը, դու հասկանում ես, որ դա իրատեսական չի, բայց կարա անակնկալ ինչ-որ բաներ գուցե լինի։ Ոչ պարագայում է իրատեսական դառնում։ Հենց սյուժեի գաղափարի շնորհիվ, ֆինանսների ներդրումի շնորհիվ այնտեղ ուրիշ սկզբունքներ են աշխատում, ու բացարձակ ուրիշ սկզբունքներ են, նախ երկիրը արտադրության, երկրորդը քաղաքական հազարումի տեսակ բաներ։ Ռուսաստանում շատ լավ ֆիլմեր են նկարվում եւ իրանք իրավասու են Օսկարին մասնակցելու, բայց ելնելով քաղաքական, այլ չեմ ասում, որ սպորտսմեններին, որը բացարձակ քաղաքականացված հարց է, չեն թույլատրում մասնակցել ընդհանրապես։ Հասկանալով շատ լավ, որ սպորտսմենի կյանքը շատ կարճ է, այսինքն ինքը միջև քաղաքական խաղերը վերջանա, օլիմպիական խաղերը դա կյանքի ինչ որ իր մասնագիտության մեծ կորուստ է, եւ ինձ համար հասկանալի չէ, երբ որ մեղադրում են այն սպորտսմեններին, որոնք հեռանում են երկրից։ Այո, երկրից են հեռանում, քաղաքացիություն են փոխում, որպեսզի մասնակցեն, դե դա է նրա կյանքը, այսինքն յուրաքանչյուր չմասնակցած միջոցառումը դուրս է գալիս նրա այն ժամանակից մարզական, որը որ նորից է մտել շաքարի փոփոխությունները տեղի։ Ինձ համար լիովին հասկանալի է ցանկությունը։ Օսկարը ոչ միայն քաղաքական, այլ ամենափոքրիկ բանն է, որ ասենք մասշտաբների մասին է խոսքը, ֆինանսական ներդրումների, տեխնոլոգիաների օգտագործման, որոնք որ եթե դու ունես 200 միլիոն հանդիսատես, դու ուրիշ ձև, ուրիշ հնարքներով կինո ես նկարում, եթե դու ունես, չգիտեմ, 200,000 հանդիսատես, ուրիշ հնարքներով է։ Այս 1000 ֆակտորներ կա, որոնք որ այսպես, եւ ընդհանրապես սցենար գրելուց դու չես մտածում, թե ինքը որտեղ պետք է, այդ է հետաքրքիր, ինչպես կստացվի, հա, այդպես։ Այդ որ սցենարիստը ուրիշ մարդ է, ինքը պետք է չմտածի, էլի թե ես գրում եմ Կանի փառատոնի համար, ինքը իր պատմությունն է պատմում, հետո թե ֆոնս դա կիրագործվի, դա ուրիշ բան։ Հետաքրքիր, ի՞նչ նա, խոսեցինք շուկայի փոքր լինելու մասին, ես ճիշտ ասած չգիտեմ, Բոլիվուդում արդյոք նկարանում են Օսկարին հավակնող ֆիլմեր, բայց գիտեմ, որ Հնդկաստանում ծնված հոյակապ ռեժիսորներ կան Հոլիվուդում, նույն ասենք Նայթ Շալամանը, Տարսեմ Սինքը եւ այլն, նրանք բոլորը այսպես էթնիկական հնդիկներ են, բայց Բոլիվուդում ավելի շատ ֆիլմ են նկարանում, քան Հոլիվուդում, որտեղ մեծ շուկա ունեն, 1.5 միլիարդ առնվազն մարդ, որոնցից մեծ մասը պատրաստ է տալ իդեպ գյուղերում, մեծ քաղաքներից դուրս
կինո դիտելու կուլտուրա կա, այսինքն տոմսը արժե մեր գումարով մոտ 80-ից 120 դրամ։ Վճարում են, մարդիկ նստում են պրոյեկտորով, ինչ որ մեկը ցուցադրում է կինո, եւ դա զվարճանք է, ժամանց է, նույնիսկ հեռահար հյուսիսային, այսպես, չէ՞, ծայրեղ աղքատ մարզերում կինո դիտելու կուլտուրա կա ընկաստանում։ Այսինքն կինո արտադրությունը ընկաստանում հիմնված է նույնիսկ այդ 80-120 դրամանոց տոմսերի, բայց քանակի մեջ դա մի հսկայական բյուջեն է ձևավորվում։ Այս ուզում եմ ասել Սունեն, որ միշտ չէ, որ եթե երկրում շատ ֆիլմ է նկարանում, դա որակի է բերում։ Այսինքն քիչ են պատմության մեջ ֆիլմերը նույն Հնդկաստանում ստեղծած, որոնք որ Օսկարի են արժանացել։ Լավ, դա ինչպես կբացատրեք։ Այսինքն շուկան էլ կա, բյուջեն էլ կա, կարծես լավ առ լավ ռեժիսորներ եւ դերասաններ էլ կան, բայց ինչ որ բաներ այնուամենայնիվ ճիշտ է, շատ խորը չեմ ուսումնասել այլ հնդկական շուկան, թեպետ նայել եմ լավ ֆիլմ, էլ այդ թվում Օսկարակի ֆիլմը իրենց, այնուամենայնիվ երևի թե լավ ֆիլմեր նկարում են, պետք է ասել, թե ես հնդկական ֆիլմերի սիրահար չեմ իմ տեսակով, բայց չի կարող քանակը չբերել որոշակի որակի, որովհետև քանակը նախ եւ առաջ ձևավորում է անձնակազմ։ Մեկ, եթե իհարկե ճիշտ ուղղությամբ է գնում, հիմա Հայաստանում օրինակ եթե մենք ամառվա ընթացքում ենթադրենք 10 թե 11 ֆիլմ է նկարվում զուգահեռ, եւ մենք ունենք անձնակազմերի խնդիր, դա մեր բոլոր կինոարտադրողների ցավերից մեկն է, որ շատ լավ մասնագետ կա, բայց ինքը արդեն զբաղված է այնտեղ եւ այլն։ Հիմա մասնագետներն են բնական ասում, արի ես քեզ մի քիչ ավել տամ, արի ես քեզ մի քիչ ավել տամ, այնուամենայնիվ չէ, ես ավել կտամ մի խոսքով, եւ արդյունքում ստացվում է շուկա գինն էլ է բարձրանում, չէ՞, առանց մասնագետի բան կա, որ ոնց որ տենց մի հատ մեծ ընտանիքի պես թեպետ եւ ներքին ինչ որ խժդրություններ լինում են, բայց կինոարտադրողները, մարդիկ ովքեր կինոյում աշխատում են, իրենց համար շատ թանկ է իրենց անունը, իրենց, այսպես ասենք, ռենոմեն, այսինքն, եւ իրենք պահպանում են այդ, որ ինքը արդեն պայմանավորվել է մի ֆիլմում աշխատելու, մյուս ֆիլմից հանկարծանգ են մի քիչ տարբեր, այդ իր համար ոչ մի բան, որտեղ ֆիլմում է ինքը արդեն, մենք ասում ենք պրոյեկտում եմ, չեմ կարա վերջ, այդ հարցը ոնց է լուծվում։ Եվ քանակը ենթադրում եմ, որ ձևավորելու է անձնակազմեր, ձևավորելու է արտադրության կուլտուրա, արտադրության, եթե բարադի չի էլ, լավ բարկա չէ, բարադի, եթե բարադի թողես, նկարեք, հիմա ես նկարեք, հիմա այն, չի ձևավորվելու այդպես, չի զարգանալու։ Խոսում ենք կինոյի մասին, եւ ոչ միայն, ընդհանրապես ստեղծագործ մարդու կարծիք էինք լսում մեր շիրունը։ Արամ, ես կարճ ուղղակի անդրադարձ անվանման վերաբերյալ, սիրո 3 եղանակներ, կա լավագույն եղանակը սիրո համար, որպես սցենարիստ, դերասան, ռեժիսոր, որն է երեքից լավագույնը։ Ամեն մարդու համար իր եղանակը, որը որ կլինի աշում, կլինի ընդհանրապես երեք եղանակ, որ հետո սիրո 4-րդ եղանակը լինի, այլ ֆիլմ։ Որտեղ է գաղտնիքը։ Հա, չէ, ոչ միայն այդպես մտածված, բայց այնուամենայնիվ ֆիլմի գործողությունները տեղի են ունենում երեք եղանակների տարբեր՝ Գարուն, Ամար եւ Աշուն։ Աշունը շատ հստակ է, որտեւ Դիլիջան, Երևան, Դեղին, Աշուն, Մոսկովյան պատմությունը Ամարային շրջանում է եւ այնտեղ էլ է Երևում, Մոսկվայում արևը շատ քիչ է լինում, միայն Ամրանն է լինում, այնտեղ ծաղիկներից, յասամանից եւ արևածաղիկից արդեն երևում է, որ ամառային շրջան է իրենց մոտ, եւ Գարունը, որը փոքրիկ պատմություն է Անձրևի միջամտությամբ, որը որ Գարնանային եղանակն է, եւ ընդհանրապես սիրո 3 եղանակ, դա ոչ միայն եղանակների մասին է, այլ սիրո 3, հետո շատ բանալ կլիներ սիրո 4 եղանակ, ես կարելի է այսպես ենթադրել, որ ձմեռային սիրո պատմությունները մնացել են ծածկոցի տակ, այո, այսպես ավելի շատ ինը կհաղթի։ Շնորհակալություն մեր հյուրներ, ռեժիսոր Սուրեն Սաֆարյանը, խոսում ենք ֆիլմի մասին, որ կոչվում է սիրո 3 եղանակ, շատ շնորհակալ եմ, արդեն ցուցադրվում է, եւ սա հաջողած հայկական ֆիլմ է, որը որ անպայման պետք է տեսնել։ Ամենեն դեպս մեծ բավականություն ստացանք ձեզ հետ զրուցելիս, Սուրեն, ձեր
տեսլականը եւ ձեր պատկերացումները կինոյի մասին թույլ են տալիս ենթադրել, որ դուք ջանասիրաբար եք եւ մեծ սիրով եք առասարակ մոտեցել ֆիլմի ստեղծմանը։ Ինչը մի տեսակ կանչում է կինոթատրոն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ հրավերի համար, ձեզ մոտ շատ այսպես հանգիստ է, այնպես որ շատ հաճելի եւ ջերմ մտնող է, շատ նոր ֆիլմերով համեցեք, համեցեք։